շատ տպավորիչ է, պարոն Պապոյան։ Անկեղծորեն այո, ես առաջարկում եմ, որ մենք այստեղ հինարար խնդիրներից խոսենք, նաև հանրային ծառայությունների կառկավորո խանձնաժողովի նշանակության, որի նախագահ ձեր թեթև ձերքով թե, ընտրել է երկրի գլխավոր բաժանախին Եվ մի հերթական պատուհաս բերել մեր երկրի գլխին, որովհետև ըստ էության մենք ունենք իրավիճակ, երբ հանրային ծառայությունները ղեկավարող հանձնաժողովի մասով մենք պետք է հասկանանք, հանրության Հայաստանի Հանրապետության շահն է պաշտպանում այդ հանձնաժողովը, թե олиգարխիայի, մաֆիայի ռուսահայ շատ կոնկրետ ու որոշակի շրջանակների որոնք հեղափոխությունից հետո եւս շարունակում են դիապետել շատ կոնկրետ յենթակառուցվածքներ եւ տնտեսական շահ եւ եկամուտներ ապահովելուց բացի նաեւ քաղաքական խնդիրներ են լուծում միայն այդ հայտնի քրյական գործի մասին, որի վերաբերյալ նաև իմ հարցում հիշատակեցի, որով անցնում են հանրային ծառայությունների ղեկավարող հանձնաժողովի միջարկանդամներ, այդ թվում նաև նախագահ Ռոբերտ Նազարյանը պետությանը պատճառվել է շուրջ 7 միլիարդ դրամի, եթե չեմ սխալվում, վնաս։ Դրանով անցնում են պաշտպանության նախարարը Սեյրան Օհանյան եւ ինչպես նշեցի հանրային ծառայությունները կառավարող հանձնաժողովի անդամներ մենք հաշկանում ենք որ այս հանձնաժողովը տարիների վեր պետության զավթման գործում կարևոր դերակատար է եղել կարևոր մասնակից է եղել եւ հենց այս հանձնաժողովի նաեւ դերակատարmapped մենք պետությանը անդառնալի կորուստներ են պատճառել։ Հերապոխությունից հետո Հայաստանի իշխանությունը հայտարարեց տտեսության ապա олиգարխացման մասին։ Եվ անկեղծորեն, այսպես Թույլ Քայլեր 14-րդ, 17-րդ քայլեր ձեռնարկվեցին, բայց դրանք ինչ-որ մի պահի կանգարան հայտնի պատճառներով, որովհետև նաև հավանաբար անկալում նու ամբողջական պատկերացումը ցույցներ իշխանությունը թե ինչպիսի բարդ կառուցվածք ունի олиգարխիայի 마ֆիայի ռուսահայ այս որոշակի շրջանակների տիրապետած շրջան կառուցгенտի կառուցվածքները Ամենա կարևոր հարցը որին ես շատ պիտի ուզեի որ այս ազգային ժողովը միջև իր ժամկետը լրանալը անդրադառնար դա 2013 թվականի գազային խայտարակ պայմանագիրն է որը թույլ է տալիս մերթնդ մերթ ուսած ժամանակ գազի պայմանագիրը վերանայելու հespèce հայտ ներկայացնել եւ որին մենք որեւէ կերպ չենք կարողանում հակադրվել։ Եթե գիտեք, այս պահին ինեւս գազի սակագինը թանկացնելու մտադրություն կա ռուսական կողմում, այս անգամ ས་խմանի գազի գնի վերանայման, espèce մտադրության համատեքստում։ Եվ մենք հասկանում ենք, որ առանց 2013 թվականին այս ազգային ժողովի ազգային ժողովի կողմից ընդունված այդ հայտարարք ստերկական պայմանագրի վերանայման մենք ուղղակի չենք կարող առանց այդ հիննարար լուծել գազի սակագնի հարցը։ Պարմելկումյանը Բա քանիցս բացացրել է այդ պայմանագրի վերանայման հարցը ես շատ պիտի ուզեի որպեսի մենք ավելի հետևողական լինենք ապագայում եւ այդ հարցը ^{*} բերենք օրակարգ եւ վերանայենք մենք գիտենք նաեւ որ նախորդ իշխանությունները ըստեյության նաեւ զրկեցին հայաստանին այլ ընտրանկային գազային ասպես հարավարությունից իրանական գազ մեր սարոխներին հասցնելու հերանկարից շատ որոշակի հայտի պատճառներով որովհետեւ այդ կոնկրետ անձին of vercheres հանդես էր գալիս ռուսական հերոստանգերության ամենահեղինակավոր հաղորդաշարերից մեկում երբ էլ չի առաջնորդվել հայաստանի շահով ara շնորհվել է բացառապես այլ երկրի շահով եւ մասիայի олиգարխիայի շահերով եւ այս ամենի համատեքստում ես իհարկե տեխնացույին չեմ անդրադառնա որովհետեւ ես նրան առաջարկեցի որպեսի ընդհանապես ինքնաբացարք հայտնի եւ դուրս գա դուրս դնի այս տեխնացությունը որովհետեւ կարծում եմ նաեւ իշխող խմբակցությունը այսպես հակվածություն ունի իր ներկայացրած տեխնացույին ա տեխնատույյոկտին քվիարել, բայց ճափազանց կարևոր է համարում, որ մենք այս դիսի քննարկումները քննարկումների շրջանակում խոսենք առասարակ հանրային ծառայությունները ղեկավարող հանձնաժողովի որպես անկախ մարմին դերակատարման մասին։ Մենք այստեղ շատ հաճախ ենք խոսում ընդհանրապես դատարանների մասին եւ խոսում ենք առավելապես Ամ մենք կարևորում ենք նրա անկախ հանգամանքը, բայց մշտապես գալիս ենք այն են եզրակացության, որ այո, գործող իշխանություններից դատական իշխանությունը անկախ է, բայց գախված է այլոց խորքային պետության իշխանությունից եւ պիտի արձանագրենք, որ հանրային ծառայությունները կառավարող հանձնաժողովը թե եւ իր համանդրական Բնույթով անկախ է համարվում, սակայն տարբեր բաժանաղների եւ ներմուծված եւ առանձին անդամների հովանավորությունը թույլ է տալիս որpesի այդ հանձնաժողովը գահված լինի շատ որոշակի մաֆիական եւ олиգարխիկ շահերի, այսպես շահերից գահված լինի։ Եվ այստեղ կարծում եմ, որ Աս գային ժողովի իշխանության պետության անալիքը ճափազանց մեծ է եւ са նաեւ ճափազանց կարեւոր է հանրային շահի ապահովման եւ պաշտպանության տեսանկյունից։ Այս իմաստով ճափազանց էական է որպեսի հանրային ծառայությունները կարդավորող հանձնաժողով մենք պատկիրակենք անձանց ովքեր ունեն բավարար կամային հատկություններ դիմակայելու այն ճնշումներին, որոնք աներկբայորեն, անընդհատ ներկայ են ներկայան, այն տնտեսվարողների կողմից, այն ընկերությունների կողմից, որոնք դնորին ումեն հսկայական ռեսուրսներ դիրապետող, այդ թվում քաղաքական ազդեցություն ունեցող олиգարխիկ շրջանակների, 마ֆիական շրջանակների կողմից եւ ես իմաստով ես կարծում եմ, որ մեր Ել մանքիթը այս հարցերին անդրադառնալիս պիտի լինի հենց այդ նպատակադրումը այս կարևոր հանձնաժողով ուղարկել, պատվիրակել, նշանակել ազգային ժողովի կողմից բաց բարձր կամային հատկություններ ունեցող անհատերին, գործիչերին, իհարկե, այդտեղ երբեք ու երբեք չնេះ սմացնելով անհատի եւ տեխնացույի պրոֆեսիոնալ կարողությունները գիտելիքը եւ ղեկավարչական ձերքերը շնորհակալություն